Hi, Ashkari. Oh, man. Be hi. Ashkari said it, no. So. John. John. Իշպաս ասես մեր լեմոնը, գեղեցիկ կատարումը սիրով բոլորիս համար։ Իշպար բայ է, ձերտը մարդուլ է ուխապուսիկ է, եվ այսերը դու իշպար բայ է։ Աշխարի խաղերը չորս տարին մեկ է, բայց ես չեմ նայում ինձ համար մեկ է, աշխենը կույս է, բայց հապուսիկ է, շատ էլ որ մի քիչ սուսիկ պուսիկ է, աշխարը մերնա, աշխարը մերնա, աշխարը մերնա, Yeah.